Կորոնավիրուսը վարակվածների թիվն ավելացել է 158-ով, հրապարակվել են վերջին մեկ օրվա վիճակագրական տվյալները։ Ինչ փոփոխությունների է ենթարկվում կորոնավիրուսի տարածումը տարբեր երկրներում, համաշխարհային վիճակագրությունը online։ Կտեղափոխվի արդյոք Նավալնին Գերմանիա, թունավորված ընդդիմադիր գործիչը դեռևս Օմսկի հիվանդանոցում է գտնվում։ Իրավիճակը Բելարուսում, այստեղ պահպանվում են ներքաղաքական լարվածությունը, սակայն զանգվածային ցույցեր չեն եղել։ Ինչ խմորումներ են տեղի ունեցել Հյուսիսային Կորեայում, Կիմ Չեն Ինը լիազորությունների մի մասը փոխանցել է Քրոջը։ Շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Անցած մեկ օրում Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը ավելացել է 158-ով, առողջացել է 217 հիվանդ, կորոնավիրուսային հիվանդությունից մահացել է 6 մարդ, մահացողները ունեցել են ուղեկցող քրոնիկ հիվանդություններ, մահացել է նաև 2 վարակակիր, սակայն այլ հիվանդությունից։ Այսպիսով, օգոստոսի 21-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 42477 դեպք, որոնցից 35693-ը առողջացած, 42-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 5689 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 192199 թեստավորում։ Անցնենք միջազգային վիճակագրությանը։ Մինչև հիմա աշխարհում հաստատված 22.878.350 դեպքից ապակինված է 15.530.385-ը։ Եվ կորոնավիրուսային հիվանդության բարդացումներից մահացությունը կազմում է 797.371։ Ակտիվ դեպքերը այս պահին կազմում են 6.550.594, որի 1% ծայրահեղ ծանր վիճակում գտնվողներն են, և 99% գտնվում է մեղմ վիճակում։ Տեսնենք թարմացումները առանձին երկրների կտրվածքով։ Ես հիշեցնեմ, որ մինչ այժմ կորոնավիրուսային դեպքեր հաստատվել են աշխարհի 213 առանձին հատվածներում և երկրներում։ Միացյալ Նահանգներն է թարմացում արել 262 նոր վարակակրի մասին է հայտնել և մահվան 2 դեպքի մասին։ Միացյալ Նահանգները շարունակում է առաջին տեղում լինել մինչև հիմա հաստատված դեպքերի և մահացության առումով։ Երեքվա տվյալներով Միացյալ Նահանգներում 45341 դեպք է արձանագրվել և մահացության 1090 դեպք։ Մահացության առումով բավական մեծ աճ կա, թեև նոր վարակակիրների առումով այդքան էլ մեծ չէ բարձրացումը։ Ռուսաստանը իր տվյալները թարմացրել է 4870 նոր դեպքի մասին և 90 մահվան դեպքերի մասին է հայտնել։ Նախորդ օրվա հետ համեմատությամբ բավական նվազում կա մահվան դեպքերի առումով, թեև նոր վարակակիրների առումով մի փոքր բարձրացում կա, թեև նույն մակարդակում է ընդհանուր առմամբ։ Ռուսաստանում նախորդ բոլոր դեպքերը և թվերը ցույց հնարավորություն տվեցին որոշակի մեղմացումների գնալ, այդ թվում նաև ավիահաղորդակցությունը բացել։ Եվրոպական երկրները դեռևս թարմացումներ չեն արել, և այսօր թարմացումը արել է Չինաստանը, պանդեմիայի առաջնային կենտրոնը, և հայտնել 22 նոր վարակակրի մասին։ Չինաստանի դեպքում սրանք գրեթե նույն մակարդակ են նախորդ օրերի համեմատությամբ, և 3 նույնիսկ Պեկինում առաջին անգամ 6 ամսվա ընթացքում թույլ տրվեց հանել դիմակները։ Եվ Չինաստան այն երկիրն է, որտեղ շատ վաղուց որևէ մահվան դեպք չի գրանցվել։ Մեր հարևաններից Իրանը և Թուրքիան դեռևս թարմացումներ չեն արել, տեսնենք մյուս հարևանները ինչպիսի տվյալներ ունեն։ Ադրբեջանը դեռևս հարմացում չի արել, 3 ամփոփման տվյալներով 34759 դեպք ունի, որից 510 մահվան դեպքերն են և 32511 ապակինվածները, և տեսնենք Վրաստանը։ Ահա, Վրաստանը թարմացրել է իր տվյալները, 3-վա տվյալների համեմատությամբ մի փոքր ավելացում կա, 3-9-ն էին այդ տվյալները, այսօր 15-ը, երկնիշ է, սակայն մահվան դեպքեր չեն գրանցվել և մահվան դեպքեր շատ վաղուց Վրաստանում չեն գրանցվել։ Ընդհանուր առմամբ Վրաստանը ունի 1385 դեպք, որից 17-ը մահվան դեպքերն են և 1128-ը ապակինվածները։ Սրանք միջազգային պաշտոնական տվյալներն էին։ Ալեքսեյ Նավալնիի ինքնազգացողության վատացման ու հնարավոր թունավորման մասին տեղեկությունները իրարանցում են առաջացրել։ Նրա հարազատները ցանկանում են Գերմանիա տեղափոխել, սակայն Ռուսաստանում առայժմ չեն թողնում, պատճառաբանելով նրա անկայուն վիճակը։ Մինչ նրան փորձում են Գերմանիա տեղափոխել, իսկ առանձին երկրների ղեկավարների մակարդակով այս դեպքը հետաքննելու և մանրամասները պարզելու պահանջ է տրվում։
Ֆրանսիան նույնիսկ առաջարկում է քաղաքական ապաստանդալ նրան։ Գերմանիայից Ռուսաստանն է ժամանել բժշկական հատուկ ինքնաթիռ Օմսկի հիվանդանոցներից մեկի վերակենդանացման բաժանմունքում գտնվող ռուս ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիին հետագա բուժման համար Բեռլին տեղափոխելու նպատակով։ Դեռ երեկ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտնել էր, որ պատրաստ է օգնել Նավալնիին Գերմանիա տեղափոխվել։ Ենթադրվում է, որ Նավալնիին կտեղափոխեն Բեռլինի Շարիտե կլինիկա, սակայն տեղափոխման հետ կապված խնդիր կա։ Օմսկի հիվանդանոցի գլխավոր բժիշկը հայտնել է, որ նրա վիճակը դեռևս կայուն չէ և տեղափոխել չի կարելի, չնայած հարազատների որոշմանը։ Միայն հարազատների պատասխանատվությամբ չեն կարող առայժմ թույլ տալ Նավալնիի տեղափոխումը։ Գիշերվա ընթացքում վիճակը մի քիչ լավացել է, սակայն ամեն դեպքում հստակ կայունացման դեռ չեն կարողացել հասնել։ Կոնսիլիումը կարծում է, որ տեղափոխումը դեռ վաղաժամ է, պետք է հասնել պացիենտի վիճակի լիակատար կայունացմանը։ Հիվանդանոցում է Նավալնիի կինը մի քանի իրավապաշտպանների հետ։ Նրանք դարձյալ պնդում են, որ Նավալնին թունավորվել է։ Ավելին, նրա մամուլի քարտուղար Կիրա Յարմիշը հայտնել է, որ ամենայն հավանականությամբ նա թունավորվել է Տոմսկի օդանավակայանի սրճարանում, որտեղ թեյ է խմել։ Կոռուպցիայի դեմ պայքարի ֆոնդի ղեկավար Իվան Ժդանովն էլ առավոտյան մամուլի համար հայտարարություն է արել, փոխանցելով ոստիկանության տեղեկատվությունը, թե ինչ որ վտանգավոր նյութ է հայտնաբերվել, որով կարող էր թունավորված լինել Նավալնին։ Նրա խոսքով իր ներկայությամբ ոստիկանությունը ասել է գլխավոր բժշկին և ինչ որ բան տվել սմարթֆոնով։ Նա ասում է, որ դա հետաքննական գաղտնիք է և չենք կարող անուն ասել, սակայն դա մահացու վտանգավոր է։ Դա վտանգ է ներկայացնում ոչ միայն Ալեքսեյի, այլև շրջապատի մարդկանց համար։ Շրջակայքում բոլորը պետք է գտնվեն պաշտպանիչ հագուստով, թե ինչ նյութ է, մենք դեռ չգիտենք։ Հարազատների մասնավորապես կնոջ խոսքով Նավալնիի տեղափոխումը հետաձգվում է, որ այդ ընթացքում թունավոր նյութը վերանա։ Մենք կարծում ենք, որ տեղափոխման մերժումը արվել է նրա համար, որ Ալեքսեյ Նավալնիի օրգանիզմում առկա քիմիական նյութը ոչնչանա։ Նրա վիճակը լավ չէ, և մենք չենք կարող վստահել այս հիվանդանոցին։ Մենք պահանջում ենք, որ մեզ տան նրան, որպեսզի կարողանանք անկախ հիվանդանոցում բուժել։ Սրանով հանդերձ Նավալնիի ինքնազգացողության վատացման պաշտոնական եզրահանգումը դեռ չկա, սակայն նրա հետ կապված միջադեպից հետո ակտիվ հայտարարություններ են արել արևմուտքի ներկայացուցիչները։ Դեռ երեկ Գերմանիայի, Ֆրանսիայի ղեկավարները հայտնել են, որ պատրաստ են օգնել Նավալնիին։ Պետք է պարզվի, թե ինչպես է դա տեղի ունեցել։ Ես հույս ունեմ, որ Ալեքսեյ Նավալնին արագ կապակինվի։ Մինչ այդ էլ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն էր հայտարարել, որ Ֆրանսիան անհրաժեշտության դեպքում պատրաստ է ապաստան տրամադրել քաղաքական գործչին։ Տեղի ունեցածի կապակցությամբ հայտարարություններ արել է նաև Միացյալ Նահանգները։ Մասնավորապես Fox News-ի հետ հարցազրույցում Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով օգնական Ռոբերտ Օբրայենը Նավալնիին խիզախ մարդ է համարել, նշել, որ Վաշինգտոնը անհանգստացած է նրա շուրջ ստեղծված իրավիճակով, ապա ավելացրել, որ եթե նրան թունավորելու մասին տեղեկությունը հաստատվի, ապա դա կազդի Ռուսաստանի հետ հարաբերությունների վրա։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն էր հայտնել, որ Վաշինգտոնը ուշադիր հետևում է Նավալնիի շուրջ ստեղծված իրավիճակին։ Լագուլյան, Հորիզոն։ 5-7 օրը Բելարուսում համեմատաբար հանգիստ է եղել։ Մասշտաբային ակցիաներ չեն եղել, սակայն մի քանի հազար մարդ է այդուհանդերձ եկել անկախության հրապարակ։ Նախորդ օրը ընդդիմության կոորդինացիոն խորհրդի կազմավորման հետ կապված քրեական գործ է հարուցվել։ Դրա հետ կապված խորհրդի 3 անդամներ կանչվել են նախաքննական մարմին։ Միաժամանակ նախագահի ընդդիմադիր տեխնացու Սվետլանա Տիխոնովսկայան 3 հանդիպում է ունեցել Լիտվայի վարչապետի և հեռախոսազրույց ունեցել Էստոնիայի արտաքին գործերի նախարարի հետ։ Նա հայտնել է, որ սպառնալիքներ կան կոորդինացիոն խորհրդի հետ կապված և կոչ է արել այդ հարցը բարձրացնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ինը իր լիազորությունների մի մասը փոխանցել է մերձավոր օգնականներին, այդ թվում կրտսեր քրոջը Կիմ Յո Ջոնին։ Այս մասին հայտնում է Յոնհապ գործակալությունը, հղում անելով հարավկորեական հետախուզությանը։ Նշվում է, որ ներկայում Կիմ Յո Ջոնը աշխատանքային կուսակցության կենտկոմի ղեկավարի առաջին տեղակալը ղեկավարվում է համապետական գործերը։ Նա է պատասխանատուն նաև Սեուլի և Վաշինգտոնի հետ հարաբերությունների համար։ Գործակալության փոխանցումը Կիմ Յո Ջոնը ստացի հանդիսանում է Հանրապետության երկրորդ դեմքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ երեկ կայացած խորհրդակցության շրջանակում քննարկվել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության բարեփոխումների ընթացքը։ Անդրադարձ է եղել նոր բարեկային ծառայության ստեղծման օրակարգին։ Արտարադատության նախարար Ռուստամ Բադասյանը մանրամասներ է ներկայացրել նոր կառույցում աշխատանքի անցնել ցանկացող քաղաքացիների դիմումների ընդունման, տրանսպորտային միջոցների, տեխնիկական սարքավորումների ձեռքբերման, ուսուցումը անցկացնող դասընթացավարների ընտրության և մնացյալ աշխատանքների վերաբերյալ։ Նշվել է, որ արդեն 2020
2020 թվականի հոկտեմբերի կեսերից ոստիկանության կրթահամալիրում կմեկնարկի ընտրված քաղաքացիների ուսուցման գործընթացը։ Պարեկային ծառայությունը Երևանում իր աշխատանքները կմեկնարկի 2021 թվականի առաջին եռամսյակից, իսկ ամբողջ Հայաստանում 2022 թվականի առաջին եռամսյակից։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանի գլխավորությամբ երեք կառավարությունում տեղի ունեցել քննարկում հայրենադարձության վերաբերյալ։ Փոխվարչապետը ընդգծել է, որ պետք է ապահովել հայրենադարձների համար արդեն իսկ արկա տարբեր ծրագրերի փոխգործելիությունը, անհրաժեշտության դեպքում ստեղծել նորերը և արդյունքում մեկ միասնական փաթեթ մշակել։ Ծրագրերը պետք է ունենան թե կարճաժամկետ, թե երկարաժամկետ բաղադրիչ։ Հանդիպման մասնակիցները անդրադարձել են հայրենադարձների կարիքների գնահատմանը, հավանական խնդիրների բացահայտմանը և դրանց լուծման համար անհրաժեշտ ռեսուրսների ներգրավմանը։ Քննարկվել են հայրենադարձների կացությանը, կրթությանը, առողջապահությանը, տնտեսական գործունեության ծավալմանը վերաբերող հարցեր։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը իր Facebook-յան էջում տեղեկացնում է, որ փոփոխություն է կատարվել Արցախի Հանրապետության գյուղական և քաղաքային բացառությամբ Ստեփանակերտ և Շուշի քաղաքների բնակավայրերում մշտապես բնակվող երիտասարդ ընտանիքներին բնակելի տներ կառուցելու նպատակով անհատույց պետական ֆինանսական աջակցություն տրամադրելու մասին որոշման մեջ։ Հիշեցնենք, որ այդ որոշումով 3 միլիոն դրամ էր անհատույց տրամադրվում այն երիտասարդ ընտանիքներին, որոնք գյուղական համայնքներում տուն էին կառուցում։ Նոր որոշման որը ուժի մեջ կմտնի սեպտեմբերի 1-ից 3 միլիոն դրամի փոխարեն երիտասարդ ընտանիքներին կհատկացվի 5 միլիոն դրամ։ Փոփոխվել է նաև տարիքային շեմը. 40 տարեկանի փոխարեն գումարը կտրամադրվի մինչև 50 տարեկան անձանց։ Պարետի որոշմամբ թույլատրվել է վերսկսել գրադարանների և թանգարանների աշխատանքի հակահամաճարակային կանոնների պահպանմամբ, որոշումը բոլորին է վերաբերում, բայց վերաբացման ժամկետները տարբեր են կախված թանգարանների և գրադարանների ենթակայությունից։ Շիրակի մարզային գրադարանի գրաբուսը կամ շարժական գրադարանը, որը մարզի տարբեր բնակավայրերին հասանելի էր դարձնում ընթերցանությունը, հնգամսիապարապուրթից հետո այլ կիրառություն է ստացել։ Այստեղ հիմա գրադարան վերադարձվող գրքերն են պահեստավորում, 5 ամիս դրանք ընթերցողների ձեռքում են եղել, իսկ գիրքը վարակի տարածման աղբյուր նաև կարող է դառնալ։ Գրադարանների աշխատանքի վերսկսման կարևոր պայմաններից մեկն էլ դա է՝ տարածք ապահովել վերադարձվող գրքերի համար։ Մենք ընտրել ենք մեր գրաբուսը, օգտագործել ենք այս տարածքը, որպեսզի առանց շենք ներս մտնելու գիրքը իր այդ ժամանակը, այդ կարանտինային ժամանակը անցկացնի, դրանից հետո նոր կգնա գրադարակ և կսպասարկվի։ Ապահովության համար մի երկու օր լավել կթողնենք, եթե այդ գրքի հատուկ պահանջարկը ընթերցողների կողմից չլինի։ Իսկ գրադարանի ներսում արդեն պարտադիր ջերմաչափումով ու հատուկ գծանշումներով սոցիալական հեռավորություն պահպանելով են աշխատանքը կազմակերպել։ Գծանշումները այցելուին բակից մինչև մուտքը ուղեկցում են Գյումրի ժողովրդական ճարտարապետության ու քաղաքային կենցաղի թանգարան։ Բակում գծանշումները սպասողների համար են, ներսում իրարից համապատասխան հեռավորություն պահելու համար։ Թանգարանում միաժամանակ առավելագույնը կարող է 10 մարդ գտնվել։ 3 ունեցել են 28 այցելու և ընտանիքներով և անհատ քաղաքացիներ։ Մեծ խմբերի համար հատուկ կանոններ կան, որ 10 հոգին չպետք է գերազանցի, այսինքն 10 հոգին թանգարանում լինելու ժամանակ պետք է անպայման սպասեն, թեկուզ ներքին բակում, թեկուզ դրսի բակում։ Վերաբացման առաջին 2 օրերին թանգարանում դեռ կուտակումներ չեն առաջացել։ Քաղաքի հյուրերը շաբաթ կիրակի օրերին են շատ։ Վերաբացումից հետո թանգարան այցելում են հիմնականում ընտանիքներով, կոլեկտիվ այցելություններից առայժմ խուսափում են։ Մեծ հոսք ունենանք եւ օգոստոսի վերջին շաբաթը եւ սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին, որովհետեւ անցյալ տարվա պիկից հետո չեմ կարծում, որ այցելուները իմանան, որ թանգարանը բաց է եւ չգան, ասեմ, որ անցյալ տարի ճիշտ է անչափ շատ այցելուներ ենք ունեցել, բայց Հայաստանը բնակներն էլ են կարողացել համալրել այդ մեծ թիվը, այսինքն մենք միայն տուրիստներով չէ, որ 22111 այցելու ենք ունեցել։ Ինչից 6 ամիս, որ մշակույթից կարծես թե կտրված և այդ փակ սեղմված իրավիճակը շատ հոգեպես ճնշում էր մեզ։ Շատ ուրախ ենք, որ բացվել է և իհարկե պետք է պարտավորենք պահել կանոնները, որպեսի նորից չընկնենք այդ նույն ծանր իրավիճակի մեջ։ 5 ամիսը տանը նստած շատ դժվար է այդ բանը։ Մշակույթի նկատմամբ իհարկե կոնկրետ մեր համար շատ կարևոր է ու շատ ուրախ ենք, որ կարողացանք այսօր այս գեղեցիկ տեղը այցելել։ Կուզենայինք Շիրազի թանգարանը Իսահակյանի
մեր ֆրունզի շատ է տարքիր կներ, ու այդ մտածում ենք բաս կնի, բայց ցավոք բաս չէ, տեսնենք, մի քիչ Գյումրի մակ կգանք։ Շիրազի, Իսահակյանի ու Մհեր Մկրտչյանի թանգարանները համայնքապատկան են, ոչ մեկը դեռ աշխատանքը չի սկսել, վերաբացմանը պատրաստ չեն, դեռ պետք է թանգարանները ախտահանեն, ջերմաչափել ու դիմակներ գնեն։ Չաշխատելու նպատակը միայն այն է, որ պիտի ձեռք բերենք ջերմաչափեր, ախտահանիչներ, որպեսզի ծառայանուն կարողանան այցելուներին մենք ընդունենք, հետո մեր բակը մի քիչ անխնա մեր այսքան ամիսների ընթացքում, այսօր տեսեք ես մարդ եմ հրավիրել, որպեսզի կարողանանք մաքրենք, որ ըստ կարգի կարողանանք եւ նաեւ մեր հյուրերին ընդունել։ Համայնքապատկան թանգարանների ֆինանսավորման եղանակը թույլ չի տալիս պահոստային ֆոնդ ունենալ։ Հիմա ջերմաչափ ու ալկո գել գնելու համար քաղաքապետարանը պետք է հատկացումներ կատարի։ Յուրաքանչյուր թանգարանին հասանելի գումարի չափը հաստակեցվել է։ 30,000 դրամ բոլոր թանգարաններին, ինչ կամ որ տեղակեն, մեզ հետ կամ։ Ջերմաչափի համար։ Ջերմաչափը, մենք տեղեկացանք, որ ջերմաչափերի գները բավականին նվազել են։ Գյումրի համայնքապատկան թանգարանները աշխատանքը կվերսկսեն 3 շաբթի, մինչև սեպտեմբերի վերջ դեռ ներքին տուրիզմի ակտիվությունը կանխատեսում են, որ չի նվազի։ Անցած 2 ամիսներին, երբ թանգարանները դեռ հարկադիր պարապուրթում էին, տարբեր զբոսաշրջային ընկերություններ անհատների ու խմբերով այցելությունների ցանկություն էին հայտնել, հիմա պատրաստ են նրանց ընդունել։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 15-ին։